Ես գտնում եմ, որ սեռական դաստիարակությունը գոնե դպրոցի 10 տարեկանից պետք է սկսվի, չեմ ասում, անենց բացատրական աշխատանքներ տանեն կամ անենց դասեր, բայց մինիմալը գոնե այդ տարիքում պետք է իմանան։ Բայց տեսել եք ինչ են արել դպրոցական ծրագրումը։ Ցավոք ոչ, ինչ են արել ուզում։ Հոնքը շտկելու փոխարեն աչքն են վնասել։ Առողջ ապրելակերպի դասընթացի մեջ, որը ավագ դպրոցում է դասավանդվում, ներմուծել են սեռական դաստիարակության այս հիմնական թեմաները՝ հիգիենա, սեռավարակներ, հակաբեղմնավորիչներ, եւ այդ դասընթացը վստահել են ֆիզկուլտուրայի ուսուցչին։